Պարոն Զաքարյան, ներողություն եմ խնդրում, բայց սա պատմական ներողություն, մի րոպե, հանգիստ, մի րոպե անջատեք, հա, մի վայրկյան անջատեք։ Պարոն Զաքարյան, հարց եմ տալիս։ Չես, հարցազրույց չի։ Այսինքն դուք հետևում եք, թե ինչպես են մեր սահմանները տրվելու Ադրբեջանին։ Ձեր պարտականությունը այս ամենը կանխելը չի, պարոն Զաքարյան։ Ես հարցազրույց չեմ տալիս։ Բայց ձեր պարտականությունը այս ամենը կանխելն է, չէ՞։ Ես գիտեմ իմ պարտականությունը որն է։ Որն է, որն է ձեր պարտականությունը։ Լավ, ավարտեցի։ Պարոն Զաքարյան, ժողովուրդը այստեղ պատեր կազմել հայրենիքի սահմանների պաշտպանության համար։ Հիմա ռազմական ոստիկանությունը ավելի շատ պիտի միտված լիներ ժողովրդի արդարացի պահանջները կատարելու գործընթացին։ Խնդրում եմ, միք նկարեք, հարցազրույց չեմ տալու։ Լավ, հիմա այնտեղ ինչ է կատարվում, այդ ասեք։ Միք նկարեք, հարցազրույց չեմ տալու։ Իսկ ինչ կպատասխանեք, որպես ես գյուղի բնակիչ։ Ես իմանամ, բաղ ինչ ասպասք, հետաքրքիր է։